Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչ բուն հաղորդման անցնելը, կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների և բարեկամների հետ, կիսվել բարձր դասանի երեխաների և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է վերլուծելու և տրամաբանելու ունակությունը։ Հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական ուժի, իմ պատկանելությունը հայազգն է։ Եվ սկսենք մեր այսօրվա հաղորդումը։ Նախ ուզում եմ ասել հաղորդման մասին առաջի մասը, որ արձագանքում են Երևանում, որ Իջևանում շաքարավազը և սնունդը ավելի էժան է, հատկապես շաքարավազը ինչի, որտեղ ամբողջ Հայաստանի շաքարավազի մենաշնորը պատկանում է Սամվել Ալեքսանյանին, լվիք Սամոյին, ով չի ճանաչում անուն ազգանունով, և 375 դրամ Իջևանում, 450 դրամ Երևանում։ Հարց. Ինչի է Իջևանում շաքարը ավելի էժան, քան Երևանում, որտեղ Գյումրիում շաքարը էժան չի, նույն գինն է համարյա, մնացած տեղերը նույն գինն է, այդ ոնց է խաղ, Իջևանը ինչ է, աղետի գոտի է, չէ, Իջևանը Նիկոլ Փաշինյանի ծննդավայրն է, դրա համար էլ Իջևանին փորձում են որպես իբր Նիկոլը մտածում է իր թիկունքն է, այնտեղ ինչ-որ ապրանքներ էժանանեն ժողովրդի մեջ, որ Նիկոլս, Նիկոլս։ Այդ Նիկոլը սասողները, ովքեր որ սիրուն նկարվում են, նույն այդ նկարները ճղելու են, կամ առանց ճղել, կապելու են Նիկոլին ընտանիքով լվի քեզել հետո, փեդի վրա հերետիկոսի պես վառը, իմացեք։ Հաջորդ ինչ ուզում էի Հայաստանից ասել, հարգելիներս, Հայաստանի կառավարությանը և բոլորի իշխանությանը նույնպես, և ընդդիմությունը, որ իշխանության ղեկավարն է, հրամայված է ոչ մի բառ չխոսալ հայազգի մասին։ Տեսեք Նիկոլն էլ ոչինչ, ամեն ինչից կխոսա, ծառից կխոսա, լոբուց կխոսա, մայթից կխոսա, էշեշ ծաղիկից կխոսա, սրանից կխոսա, բայց հայրենիքի մասին զրո։ Ասել են մի հատ հայրենիքի թեմայով որևէ բան խոսել եք, կթաղենք մի այլ կարգի, Նիկոլ։ Եվ մնացած են, դրա համար էլ Հայաստանի մասին ոչ մեկ չի խոսում։ Բացի Հայաստանից, երկրի իրավիճակից ինչ են անելու, ոնց են անելու, մնացած ամեն ինչի մասին խոսում են, ամեն ինչի։ Սենց է երկիր ենք ղեկավարում, սենց էլ ապրում ենք։ Հիմա անցնենք մնացած թեմաներին, մեր հարևաններից եկող թեմաներին, որ հիմնականում Ադրբեջանի մասին եմ ուզում ասեմ, որ ասեցին իսրայելական բազաներ էլ կան, էդի միջալոց իսրայելական բազաներին խփելու համար առաջինը Պեզեշկյանն ասել, հետո նոր Իսրայելը հայտարարեց, թե մեր բազայի տղաները աշխատողները դուրս կան, որ չխփեն իրենց։ Ուրեմն ինչի են ադրբեջանցի կտայենց խառնված իրար, ոչ միայն նրանից, որ աշխարհին ասել են մենակ ենք գրավել, այլ Ալիևը խախտել է Ադրբեջանի սահմանադրությունը, որտեղ Ադրբեջանի սահմանադրությամբ Ադրբեջանը իրեն հայտարարել էր չմիացող երկիր, և որի հիման վրա ինքը իրավունք չուներ որևէ երկրի բազա ունենալ իր տարածքում։ Բայց այնտեղ կա ռուսական բազա, որը լրիվ դուրս չի եկել, այնտեղ կա թուրքական բազա, որը կա ու մնացել է, այնտեղ կա ջհուդական բազա, որը մինչև հիմա կա։ Այսինքն ժողովրդի ընդունված սահմանադրությունը առաջի խախտողը Հեյդար Ալիևն է։ Ու դրա համար իր պատասխանը ժողովրդը շատ ուժեղ է լինելու։ Եվ ինչպես ես ասել էի սկզբում, այսինքն վերլուծել էի, սա կանխագուշակում չի, նույնն էլ հայտարարեցին Իրանը, որ Ադրբեջանին խփելուց մենք ցամաքային, այսինքն առաջ խաղացում չենք անելու, զինվորներ չեն ներխուժելու, մենք ուղղակի խփելու ենք իսրայելական բազաներին։ Հասկանալի է, չէ՞, ինչ նշանակում իսրայելական բազա խփելը։ Հրթիռ է, ինչ անենք, պատերազմի ընթացքում լինում է հրթիռը մի երկրից մյուս երկրի տարածքում, էլ ուր մնաց կոնկրետ բազային խփեն, կողքի քաղաքներին չխփեն։ Ինչ է եղել, որ բապտի ցավացնեն, թե չէ։ Կցավացնեն։ Սա էլ հարցը մյուս կողմը, որից Ալիևենք անընդհատ վախեցած են, էլ է սուտ նույն հաղթանակ, Հայաստանը սահմանադրություն փոխի ես չէ, վայլ ժամանակավորապես կանգնացնենք տենանք Պարսիկը խլումանոր, խփումանոր։ Ինչ է նշանակում հիմա հաջորդը, հաջորդ հարցը, փորձում Ալիևան ցույց տա, թե ոչ մի բան չի եղել, գնում է Միջինայսյան հայտարարում է 5 գումարած 1 ծրագիր, իրանց 5 երկրները, մի հատ Ադրբեջանը տնտեսական, հլե դուք պատերազմի մեջ ձևական դերասանությամբ փողով փորձեք ռուսի միջոցով առնեք, ռուսը իմացես գցելու է։ Բացատրեմ, հիշում եք, որ ասում են ադրբեջանական զորքեր են Ուկրաինայում գնալու մասնակցել, հա, հիշում եք, չէ, ասացս լինում է Ռուսաստանը, այսօր հայտարարել են
արևմտյան միջոցները, որ Ռուսաստանը կարա պատերազմի մեջ մտնի նաև իր դաշնակիցների հետ։ Այսինքն դաշնակիցներից ընդունի Ադրբեջանից, հենց Ադրբեջանին, այսինքն չեն ասա ադրբեջանցիքին, որ ասի կամավորը, Ադրբեջանին պետական զորքերը, որը ես ասել եմ, զինատեսակները նույնպես այդքան տվեցի Բադու Ղարաբաղը վերցեցի, հիմա պետք է հետ տա ժամանակն է, ինչ կարա հետ չտա, կարա հետ չտա, որևէ մեկ այդ կասկածումա, որ ռուսը զինվոր ուզեցու զենք ուզես, պետք է Ադրբեջանը հետ չտա, ասել եմ ձեզ, շատ հեռու չի է, Բաքուն մայրաքաղաքա սրտի վրա, ծովափի մայրաքաղաքա, ինչպես ժամանակին կասել Լենինը Սանկտ Պետերբուրգից մայրաքաղաքը փոխելով Մոսկվա, ասեց, ոնց որ մարդու սիրտը լինի ճկույտի եղունգի տակին, որ ամենահեշտ կպնող բանն է, մի կապ բանի կպնի, պայթի կամ մարդը միանգամից մեռնի։ Ճիշտ էր ասում, նույնն է սա։ Մայրաքաղաքը գտնվում է ծովափին, ռուսական նավերը 5 վայրկյանում ոչ մի ցամաքային գործ, նավերը հերվից խփեցին Բաքվին, այդ մի հատ Բաքվիա վերջ։ Բաքու բիզիմդիր կլինի լրիվ իրանց ասացով, իհարկե բիզիմդի նշանկման մերն է։ Մի խոսքով, այս գործողությունների մեջ ադրբեջանցիները մասնակցելու են, վաղուց են մասնակցում, ասել եմ ձեզ 25,000 զորքը, մասնակցում է Ռուսաստանի հագուստով, որպեսի չգտնեն զենքնել հետը։ Իսկ հիմա ավելի հետաքրքիր բաներ է լինելու։ Ադրբեջանը պաշտոնապես պիտի հայտարարի, որ ինքը մասնակցում է որպես դաշնակից։ Ոչ պաշտոնապեսի չի գնա։ Իմիջայլոց այսօր արդեն այնով որ ասում է, ախպեր, ինչ ասում եմ, երկու գոնե մի հակաճառեք, սկզբում լսեք, մեկա էշ գրածնել այդ բլոկելու։ Գոնե մի 5 օր սպասեք, տեսեք ասած ասելու, այ 5 օր չեմ ասում 10 օրից։ Նոր հակաճառեք, որ ես ասում եմ մոբիլիզացիա անելու։ Ապե չիլնի հայտարարին, չիլնի, այսօր արդեն ասես, մոբիլիզացիա պետք է անենք։ Ու տեսեք ինչ հակուտ տալիս, ասմա կարող, տեսեք ինչ ասում, կարող է սկսվի 21 թվի, 24 թվի ներողություն, դեկտեմբերի վերջից, իսկ կարող է սկսվի ամսի 15-ից, օգոստոսի, կարող է սկսվի 19-ից, կարող է սկսվի 22-ից, ինչի, բացատրեմ ինչի, այսօր արդեն հայտարարեցին, որ կռիվ են տարել, այսօր արդեն պաշտոնապես հանել են այդ թղթով, բերել են ուզբեկ, կիրգիզ, տաջիկ, ինչքան չուլմեկ, չուկմեկ կա, բոլորին թղթերով տարել են պատերազմ, առաջի զինված խումբը գնացել է 3000 մարդ, այսօր մենակ կազմավորել են, ուղարկել են։ Հիմա բերեք հասկանանք, տաջիկը, կիրգիզը, ուզբեկը անդորում ընդհանրապես պատերազմից հեռու մարդիկ, խոպանջի, կրանովչիկ եւ այլն պետք է գնան այնտեղ պատերազմի։ Ինչի, որովհետեւ զինվորները բոլորը մեծ մասով փախնում են, մեծ մասը եկան։ Հայտարարեցին, քանի զինվոր կա փախած, ռուսները պաշտոնապես դրան ավելացրեք 200 կգ կլինի իրական թիվը, միշտ տենց է։ Ուրեմն այն, որ ասում են ախպեր Կադիրովցի չեն, դրանք ախմած լիլայի ֆեյք զորքերի չեն, ստից են ասել, այսօր ուկրաինացիները գցել են այդ 30 հոգու անձնագրերը, տվյալները, զինվորական գրքույկները եւ մնացած փաստաթղթերը, որ տեսեք, որտեղից են, որտեղ են գրացված, ոնց ավայինի բիլետի մեջ, զինգրքույկի մեջ գրած ախմած լիլա հատուկ նշանակության ջոկատ, որոնք հանձնվել են։ Ինչի են հանձնվել։ Ուրեմն այս մասին ես չգիտեմ, երեք ասեցի թե չէ, այսօր էլ հիշեցնեմ, որովհետև սրա մասին շատ վաղուց ես հաղորդում եմ ներկայացրել, այս անասունները բռնաբարել են 18 տարեկան տղաների։ Իմիջայլոց պատերազմից հետո, որ չեչենները եկան, այս այլասերվածները, բացի նրանից, որ պատյաստեք, չէ՞, ոնց որ գայլին գցեն գառների փակած բանի մեջ, գոմի մեջ, սրանց գցեցին ռուսների ու ուկրաինացիների մեջ, ոչ մեկ իրանցը չեն, ու հրաման են տվել, ում ոնց ուզում եք ջարդեք, դուք ճիշտ եք։ Սրանք սկսեցին 18 տարեկան տղաներին բռնաբարել, սրանք ուկրաինացիներին, ռուսի զինվորներին եւ այլն։ Եվ հաջորդ հարցը, ոնց են բռնվել, որ այս տղաներին բռնաբարել են, տղաները ճշգրի տեղերը ցույց են տվել նրանց եւ գնացել, զերպակալել են, հիմա գերու կարգավիճակում եւ ծանր են տեղը։ Տեսեք դեռ ինչ էր սպասվելու։ Իմիջայլոց հենց այս պայի դրությամբ ամրացած դիրքերը, ամրացված արդեն, որ կանգնած է Պոստավիկ եւ այլը, կազմում է Կուրսկի մարզում 1000 քառակուսի կիլոմետր, Բելգորոդի մարզում մոտավորապես 50 քառակուսի կիլոմետր։ Բայց սա ամրացված, ես նկատի ունեմ, որ այդ տարածքը արդեն վերահսկվում է, մաքրել են, մեջը դիվերսանտ չի մնացել, զինվոր չի մնացել հետևից խփի, փագած է, պոստերը դրած է, զինվորները կանգնած են պոստերին։
բայց մի հատ հետաքրքիր լուր, հենց այս պայի դրությամբ մարդ էր ամղվում, Սալդատովսկա, թե Սալդատովսկայա, չեմ հիշում ոնց է, շրջանի, շրջանում, որը գտնվում է Կուրսկից, ընդամենը 7 կիլոմետր հեռավորության վրա։ Հիշեցնեմ ձեզ, որ 7 կիլոմետրը ինչքան տեղ է։ Վերցրեք Պրոշան Սովխոզը։ Վերցրեք Պաշտպանության նախարարության նախկին շենքը, որը 4 կիլոմետր է հեռու, որ ամբողջ 16-17 կվարտալ երևում է, մի 3 կիլոմետրը հետ գնացեք, շատ չի ընդամենը։ Ոտքով 3 կիլոմետրը հանմա մոտ 40 րոպե։ 40 րոպե ոտով քայլեք, իսկ մեքենայով 2 րոպե։ Մաքսիմ, եթե ոչ մի րոպե։ Կամ մի 40 վայրկյան 3 կիլոմետրը ազնվությամբ։ Հետ գնացեք նայեք Երևանը երևում է։ 7 կիլոմետրից Կուրսկին ինչով կարելի է խփել։ Ես չեմ դուքեք, չնայած որ այդքան խփում են։ 7 կիլոմետրից բոլոր զինատեսակները աշխատում են։ Բոլոր զինատեսակները։ Ինչ ընկավ ձեռքները 7 կիլոմետրից խփում։ Կուրսկը հանձնել են փախստականների պահով։ Տեսեք ինչ ինչա կատարում, բացի այդ տները թալանելուց եւ այլն, լրիվ ասում եմ, ինչ փորձեցին Արցախի վրա, նույնը եկավ իրենց գլխին։ Ուրեմն ըստ պաշտոնական տվյալների պիտի դուրս գար 180,000 փախստական, բայց իրենք հանել են 120,000-ի։ Ինչի՞։ Ուրեմն մարդիկ պատմում են, որ կային մարդիկ, որոնք փողով գալիս էին, ծախում էին տեղը։ Այսքան դուր տանել, ով փողը տվե տարելա, ում էլ պետության կողմից իբր ուղարկել էին, դրանք է փողովներին տարել են, մարդկանց թող։ Եվ կա հաջորդ տարբերակը։ Դա չէ, որ պետական մարդահամարի շրջանում գրանցված մարդկանց թիվն է։ Եթե մենք վերցնենք այդ 4-ը շրջան արդեն գրավել են, չհաշված յուղը 180,000 պիտի լինեին, ըստ ես այդ յուղերի տվյալների նայեցի, այդ շրջանների տվյալների, ավելի քան մոտավորապես 300-400,000 մարդ պիտի լինեին։ 300 հաշվենք, 300-ից 120,000-ն ահել է, թեկուզ լինի 150,000։ Տեսակ, որ Ռուսաստանի բնակչությունը ոչ թե 150 միլիոնավոր միշտ ասում եք, այլ Ռուսաստանի բնակչությունը մաքսիմում 70 միլիոնա։ Հիշում եք ինչ էր ասում Սալավյովը ու ծիծաղում էին իր լկտիների հետ։ Այն մարդ չի մեռը, մեր ռեզերվային մասը 25 միլիոն է։ Հələ 1%-ն է չի մահացել։ Անցավ 1%-ը, անցավ 2%-ը, երրորդին է մոտենում։ Եվ ինչի այդքան մարդում, այն որ ասում էին fake այն հաղորդագրությունը, որ ասում էին fake-ա, որ բան է, երեխան, որ մոր հետ խոսում, ասում է, մամա, զենք չունենք, փախնում ենք 10 հոգով, ասում է, շոր էր հաթի փախի։ Այսօր ռուսական ընդդիմադիրները անուն ազգանունով այդ տղոնը կարը խփեցին զորամասի համարով, զանգեցին ծնողին։ Ծնողը հեռուստատեսությամբ ընդդիմադիր հաստատեց, որ այո, իր զավակն է։ Այդ տղունը կարը խփեցին, վայնի բիլետով, զորամասով, զորակոչված քաղաքով ցույց տվեցին, այնպես որ դա էլ սույց չի, որ առանց զենք են թողել, հատուկ մեռնելու համար։ Դուք նկատեցիք Պուտինի դեմքի միմիկան, որ հազիվ է իրան պահում, վախեցած Չիբուրաշկեն, Հայաստանի Չիբուրաշկու ռուսական տարբերակը։ Սերժ, հիշում եք, Հայաստանի Չիբուրաշկեները ես էլ Ռուսաստանի Չիբուրաշկեն։ Դողալով պրոշները սենց խոսալուց ես բաներ է անց, սենց հալում գլուխը, սենց հալում պրոշներն է կծում, բան։ Բա ինչ պիտի լինի, Սակաշվիլին էին ձեռ առնում իրանց շպիոն, որ փողկապներ ծամում, Նիկոլին են ձեռ առնում, որ գրիչագող անում, քիթը մաքրում ուտում է, չէ՞։ Բա տենց հա, բա տենց պիտի լինի, հլը ուր եք, հլը սա ծաղիկներն է։ Իմիջայլոց 4 մարդ գցել են էվակուացիայի մեջ, այսինքն էվակուացիայի ընդհանուր թիվը պաշտոնականի, բնականաբար հլը մեծ քաղաքները չեն գցել, հաշմել են յուղերի շրջանները, որոնք գրավել են փոքր քաղաքներ, հա։ Ռուսական միջոցներ այդ անասունելի Ախմատի Ալեուդինովը, Ալեուդինով ասում է, տենց հասկանունը, բացեք, տեսեք ինք իրանը տենց ասում, Ալեուդինով ասում է, որ մենք հետ ենք ջարդել բոլոր ուկրաինական զորքերին, ինչ կա խլել ենք, հեսա կմոտենանք սամանին։ Ժողովուրդ ջան, այդ խոսքերի վրա հատուկ ուկրաինական ալիքները ոչ միայն տեղի կռվողները, Սուջայի, մյուս շրջանների բոլոր քաղաքներից հատ-հատ ամեն այդ քաղաքի շրջան շրջկենտրոն, ասենք Սուջայի մարզկենտրոն, եթե մեծ քաղաք է, երկու շրջանից է բաժանված, շրջկենտրոնների դեմը, տրաֆարետների վրա, քաղաքի շենքերի վրա ցույց են տալիս ռուսական գրառումներով եւ այլն, վիդեոները դնում են, հետ են վերցրել։
Չեն ասում, որ կուրս կանցել են, Բելգորոդը անցել են, Հարվացի Տատյան գցե Բրյանսկը, հիմա Արիոլի մոտ են պայթեցնում, ուզում են ավելի շարունակեն, ասում է հետ ենք վերցրել։ Այդ է, ժողովուրդը գոռում է, անիծում է Պուտինի, շրջանի ղեկավարներին սուտ, բոլորը տեսած կլինեք։ Այս վիճակի վրա 220,000 է իբր։ Իրականում, եթե մենք նայենք պատերազմի զոնային հասած, մինիմումը 500,000-ից ավել, եթե ոչ 700,000 մարդա էվակուացման զոնայի մեջ։ Հանգիստ բացատրեք, բացեք նայեք, Կուրսկի մարզ, ինչքան մարդ ապրում, կեսը հաշվեք, Բելգորոդի մարզ, ինչքան մարդ ապրում, կեսը հաշվեք, որտեղ մայրաքաղաքը արդեն պայթեցրել են լրիվ, հաշվեք Բրյանսկը, 15%-ը հաշվեք կրակելու տակ, հաշվեք Լիպեցկը, հաշվեք հետևի Ծարիոլը և մնացած շարունակությունները, ընդեղներից էլ մի հաշվեք, հայերը ռուսից ավելի ռուս են, ասում են, մինչև չհասնի մեր մոտ տան մեջ, խփի չեմ հելի, մնացեք, ոչ մեկին ոչինչ չունեմ ասելու, միայն ասել եմ, էլի կրկնվում եմ, ստեղծեք փոքր մոբիլ ջոկատներ, իրար հետ կապնվեք, զինվեք, որովհետև դուք լրիվ իրավունք ունեք, պատերազմական զոնայա, պետությունը չի օգնում, չի ֆինանսավորում, միջարդ Ռաստովում էլ են արդեն պայթացնում քաներորդ անգամ, Ռաստովի հայեր, սկսեք փագել, սկսեք զինվել, խմբեր պահել մոբիլ, դուք ձեր տունը պահեք, ռուսը ձեր տունը չի պահել, ռուսիսկի իրան չի պահում, ձեզ որտեղից պահել, Կրասնադար, Ստավրոպոլ, հայեր, զինվեք, Վորոնեժ, ընկելես ինտենսիվ կրակոցի տակ, Վորոժենժի հայեր, զինվեք, Վոլգոգրադի, հարվածը ձեզա լինելու, ու ինչպես հաղորդեցին ուկրաինական կառավարությունից, այո, մենք մտնում ենք ռուսական մարզեր, քաղաքներ, բայց մենք ի տարբերություն Ռուսաստանի չենք նվաճելու ու պահել, մենք ուղիղ ասում ենք, այդ մարդկանց ուղակի մենք տարածքները վերցնում ենք, որպեսի հետագայում փոխանակենք մեր տարածքների հետ, մեզ պետք չի մի քառակուսի միլիմետր տարածք Ռուսաստանից, մերը թող հետ տամ, որտեղ ուզում են ապրել, տեսեք ինչ են անում հիմա Պուտինն ու ռուսը, ուշադիր լսեք, այն ինչ որ Նիկոլը արեց Հայաստանում, արցախցիներին հանեց, խափեց, բերեց, պահեց, Տավուշում, Սամանամերձում, կապրեք, ձեզ ոչ մեկ չի կպնի, անցավ քանի տարի, Սամանամերձերը տվեց, արցախցիները ամեն 4 տարի մեկ ընկնում են բանի տակ, դու ասա, բռնի տեղահանման տակ, ճիշտ է, այնի թուրքերը բռնի տեղահանին, ասա թուրք Նիկոլը բռնի տեղահանեց, իր տերերից Սերժի Քոչիև Լևոնի հրամանով, բոլորի հրամանն է Պուտին Ազիզամերը, հիմա ասնենք հաջորդի, տեսեք, այսինքն նույն տարբերակը, ուրեմն Կուրսկից և Բելգորոդից տեղահանվածներին տանում են բնակեցմենուր, ֆանտազիա տվեք մի հատ, տանում բնակեցնում են Զապորոժիեի մարզում, հասկացաք, այդ մարդը են կրակոցից ափրկե բերում Զապորոժիա բնակեցնում, վաղը միսուր Զապորոժիան էլ է հանձնելու, բնականաբար Ուկրաինայի տարածքում, իմիջիայլոց Զապորոժիայի համար ասեմ մի հետաքրքիր բան, 3.5 օրը ցույց են տվել, որ Զապորոժիայի ատոմակայանը վարվում է, իբր ուկրաինացիք են խփել, ժողովուրդ մոտեցրեք, մոտիկից նայեք, այդ ատոմակայանի այդ քարային մասը ոչինչով չի կարող վառվել, այդ իտակից ռուսները վառել էին, իմիտացիա են ստեղծել, որ վայ հեսա կբայթի, ի տարբերություն այն շանտաժի, որ ուզում են գրավեն Կուրսկի, Կուրչատովում արդեն Կուրչատով քաղաքը շրջապատված է, ատոմակայանն էլ հետը, հա, բայց իրականում Մագատեն և մնացածը, որոնք եկել նայել են, ասացին, որ վաղուց սառեցված է, եթե այլու էլ ոչ մի հիմք չկա, որ ինչ-որ պայթյուն կտա, վաղուց անջատած է, շնորհակալություն, այս դերասանությունը չկպավ։ Հիմա անցնենք մեկ այլ հարցի, որի մասին էլ էի ուզում ասել, այն որ սկսելու են հարվածները Ռուսաստանի տարբեր մասերին, սա արդեն երևաց, ռուսները ներկայացրեցին, բայց ես երբ էի ասում, ուրեմն Լեհերը պատրաստում են զորամաս, որը պիտի հարվածի Կալինինգրադին, Կալինինգրադին հարվածելու դեպքում, ես միշտ եմ ասել, չէ, ինչ պիտի դառնա Կալինինգրադը, Կալինինգրադը կսարքեն եվրոպական, ռուսների թիվը Կալինինգրադում մի անգամից կդառնա 5-6-10 միլիոն, լցվելով, որ սա կլինի կապիտալիստական, Թայվանի տարբերությունը կլինի,
Այստեղ զարգացած Ռուսաստան, այնտեղ ողբալի Ռուսաստան։ Թայվանը զարգացած, Չինաստանը կոմունիստական ողբալի։ Դրա համար այս Կալինինգրադը, որ ընդհանրապես սահման չունի Ռուսաստանի հետ, ասել եմ, կես Հայաստան տեղա, 1 միլիոն մարդ են գրանց ապրում, այդքան է չի ապրում։ Ինչև է, թողնի 1 միլիոն, թողնի 2 միլիոն, հա, լավ։ Թողնի։ Այդ տարածքը, որ անցավ, Եվրոպան ո՞նց անելու, որ ասել եմ։ Ներդրումներ անելու, զարգացնելու, ստիպելու է խոսքի ազատություն եւ այլն, ոչ թե գravelույա որ պահի իրան, կասի ազատ թող ռուսական միավորը լինի, ոչինչ ոչ քես, բայց բնականաբար ազատ միավոր ոնց կարող լինի։ Գերմանական տարածքնա, գերմանական տնտեսությունը լսվա բոլոր ֆիրմաները բացին, ի՞նչ պիտի լինի, հելա պիտի սոված մեռնեն։ Ասած ավելի հեշտ են գravelու հետո, երբ մի քանի տարի կպայեն, հետո նոր բան կանեն, հանրակավեկը միանա, որտեղ դարավոր տարածքն է։ Իսկ ինչիա սկսում այդ գործողությունը Լեհաստանը, որովհետև Լեհաստան ունի ցամաքային սահման հետը։ Հիշում եք դեր Կալինինգրադի համար քանի տարի առաջ եմ ասել, ու քանի անգամ եմ ասել Ռուսաստանից առաջինը պիտի փոքեն Կալինինգրադը, Կալինինգրադով Ռուսաստանը չի անկախանա, չի կորցանվի, դա Ռուսաստանի տարածքի 0.01%-ն է, չեմ, բայց հոգեբանական պահ է։ Եվ զորավարժություններ, որ Ճապոնիան ու Ամերիկան անում, դա հենց այնպես չի։ Պարզա, դա հենց այնպես չի։ Ես էլ չեմ խոսում մնացած տարածքների մասին։ Ամեն տարածք իր ճակատագիրն է ունենալու, խոսքս կհիշեք, ամեն տարածք։ Քիչ-քիչ Կալինինգրադ, սկզբից այտենց քիչ-քիչ կաշխատեն։ Մի քանի գյուղ, մի քաղաք Ֆինլանդիա, երկու կղզի Ճապոնիա, հոգեբանական բոլոր կողմերից կխփեն, կկանգնացնեն, գիտեք ինչի։ Որովհետև 3 գիշեր, գիշեր չէ, 3 օր նայեցի Մոսկվայում հարցում են անում փողոցներում, մերս Մոսկվայում, Մոսկվայում։ Մենք չենք սպասում, որ պատերազմը սենց է, մենք միշտ բանը կինոյի նման ենք նայե, բան սենց, մեզ ոչ մեկ չէր կարող խմբել, մեր բանակը ուշեղ է, մենք չենք հավատում, էդի երևի fake ինֆորմացիա, լիքը զոմբիկա, որ ասում է, մենք չենք հավատում, fake ինֆորմացիա, մնացածն ասում են, մենք չենք սպասում, շոկի մեջ ենք, մենք ամենաուժեղն ենք, ոնց եղավ պարտվենք, այ տենց եղավ, ոնց եղավ, չեք սպասում, դե սպասեք, բա, չեք սպասում, դե սպասեք։ Անցնենք մեր մյուս ոչխար հարևանին, Թուրքիային, որը փորձում է ամեն ինչ անի, որ այս արանքը ինք իրեն լիդեր սարքի, բայց այդպեսի բան չի լինելու, որովհետև Իրանի այս պահին Սաուդյան Արաբիայի եւ արաբական մնացած աշխարհների հիմքն ու զորքը ավելի ուժեղանստած եւ ավելի լավ տարածքներ ունստած Իսրայելի դեմ, քան թե Թուրքիային։ Մարդիկ ամբողջ սահմանը կանգնացրել են իրանական, պրոիրանական զորքեր։ Լիբանանը պրոիրանական է, բանը չի թողել, Հորդանանը չի թողել, Գազան, Եգիպտոսը ասում է չեմ թողնի, բայց Եգիպտոսը տակից օգնում է, Բահամաս է, այս մի տարիա ո՞նց է դիմանում, խո այդ փուճուր տարածքի վրա չէ դիմանում Երևանի կես տարածքի, Եգիպտոսից է չէ փորած հանած տեղերը։ Թուրքիան դեռ շատ հասնելու բան ունի, ինքը տարածքից դուսամղվում, որով նաև դուսամղում Իսրայելը։ Թուրքիան իգնոր անելով ամեն հարցում, ինքը դուրս է մնում, ինքը ունի հարցերը մի քանի երկիր այդ տարածքում ու մետ խոսում է Եգիպտոս, Հորդանան եւ ցուցադրաբար պատերազմական միջոց Իսրայելի Իրանի հետ, բայց ստատիս լավ են բանակցում են։ Բա էս էլ այս պատմությունը սենց։ Ու Թուրքիան շատ տեղ չդում, որովհետեւ Թուրքիան էս առիթը օգտվելով փորձում է զորքեր, բազաներ շատացնի միջերկրական ծովում, Լիբիայում տարածք ստանա, Հայաստանի կստանա, բաչի ստանա։ Իսկ հակաթուրքական կոալիցիան, որի մեջ մտնում էին զարմանալի ճշնամիները Լիբանան, Իսրայել, Սիրիա, Եգիպտոս, Կիպրոս, Հունաստան, ինչպես նաև Հայաստան, ինքը փորձում է կոտրել դա։ Կկոտրես, այնքան բան կոտրես, բայց գլխիդ մենակ։ Սա էլ էս հարցի պատմությունը։ Իսկ Թուրքիայի բանկը գնալով բարձրացնում է փողը, ու այսօրվա կուրսը, որ դրել է, իմ համար ամենածիծաղելի կուրսն է։ Ուրեմն միջազգային բորսան հաստատել է 35, ինքը պոլիսում դրել է 34.15։ Ասել եմ, չէ՞, ի՞նչ նշանակում։ Այդ նշանակում է, որ ամենառած դոլարի դիմաց դու 35-95 բանը ղուրուշ նվեր ես տալիս մարդուն, 85 ղուրուշ։
պատյասը ես 1 միլիոն եմ առնում, չէ՞, 1 միլիոն եմ առնում, պատյասեք 1 միլիոն դոլար եմ առնում, 8.5 միլիոն խորուշ դուս է գալիս, դա հսկայական փող է, 8.5 միլիոն խորուշը 2-0 հանած գալիս է 885,000 լիրա, 85,000 լիրան է բաժանեք 35-ի, այդքան, բա, այս է սիրուն խելացի կոտրում են երկրի վիճակը, բոլորն էլ մեծերի հրամանի տակ, հենց ընենց ոչ մեկ ոչինչ չի գոռում, չի խոսում, չի ասում, ես սպասում եմ հլը, մի հատ ուկրաինա-թուրքական պատերազմին, որտեղ ուկրաինացիները արդեն ճիշտ է, մեկ-մեկ ասում են թուրքը եղբայր, բայց առանք հասկանում են թուրքին ինչ անում, և սպասում եմ մի հատ ինֆորմացիա եկավ ռուս-ադրբեջանական մի հատ ընթարման, ոչ թե սենց լայնամասշտաբ կռիվ, այլ ընթարման, որովհետև ըստ որոշ տվյալների Ալիևը փորձում է ռուսին էլ գցի, փորձում է ամեն ինչ անի Էրդողանի հետ ռուսի տակից դուրս գալու համար, խաղեր է տալիս, բա ես էլ էսպես, ի միջայլոց են ադրբեջանցիներից մեկ են, որ կալրագրող ասեց, ասի կիսվեմ ձր հետ, որ եվ որ Արցախի ղեկավարությունը Հայաստանի ուզելա առանձին բանակցություն վարի Արցախին իր հետ, որ ինչ-որ շահեր մնա համարսարեսնեն, ես իմ թուլացնեն էֆեկտը, փորձեն էլ ինչ-որ զիջում անեն, որ Արցախը մնա, Ալիևը վրա զեկուցելա Պուտինին, որ թաքուն քեզնից բանեն անում, դրա համար Պուտինը հրաման տվեց, արյան մեջ խեղտել, իրա զորքերն է մտցրեց խեղտին, ու այդպես եղավ, այնպես որ ռուսամերներ, դուք մեկա մերնելու եք, ասեմ ձեզ, ով ռուսին սիրում է, ինքը մերնելու է, կապ չունի ազգությունը, որովհետև չարիքին սիրելը, դա նշանակում է չարիքի տակ մտնել, փորձեք սահմաններին կուտակվել Հայաստանի, մարդկալը չի ավատում, ասում է տանս կխփին, որ կխփեն, եթե Մոսկվային խփին, մերձ մոսկովյան քաղաքներին, ձեր տներին է կխփին. Այսօր այսքան էի ուզում ձեզ ներկայացնել, հարգելիներս, հիշեք, ով հայազգին վնասատվել, աստված նրան պատժում է, շատ ցավոտ, և վերջին հաղորդման վերջին մեր մաղթանքները անենք, ամենակարևոր, որը շատ է պետք մեր ժողովրդի, մեր ազգին, մեր բարոյական կերպարին, հայ ժողովրդին որպես աստծո ժողովուրդ, մահ հայերի թշնամիներին, անկախնայինս ներքին ու արտաքին, մահ ամալեկների թշնամիներին, մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում և հաջորդ տարին Պոլսում, ամեն։